Տեսահոլովակի թեման վերաբերում է մեր առողջությանը, այն ամեն ինչին, ինչը որ շատ կարևոր է մեզ համար, և ես իմ ամբողջ կյանքը ներդրել եմ այս գիտելիքները մարդկային համակարգը և մարդկային առողջությունը հասկանալու համար, որի հետևանքը նաև դարձել է հոգևոր զարգացումը։ Այսինքն, երբ որ դուք զբաղվում եք ձեր առողջությամբ, առողջացմամբ, դուք գալիս եք, հասնում եք մի կետի, որտեղ հասկանում եք, որ առողջությունը դա միայն ֆիզիկական մարմինը չի, եւ առողջությունը դա միայն ֆիզիկական մարմնի առողջությունը չի, եւ դուք արդեն գնում եք մի փոքր ավելի խորը։ Դուք հասկանում եք, որ մտքերը եւ էմոցիաները նույնպես կարող են ազդել մեր առողջության որակի վրա եւ մեր կյանքի որակի վրա, եւ հիմնականում հենց իրենք են ազդում առողջության եւ կյանքի որակի վրա, ու այստեղ սկսում ենք աշխատել արդեն մտքերի եւ էմոցիաների հետ։ Եվ երբ հասնում եք համապատասխան կետին, արդեն հասկանում եք, որ առողջությունը նաեւ միայն մտքերի եւ էմոցիաներից չի կախված, այլ եթե ուզում ենք լինել 100%-անոց առողջ, ապա պետք է էլ ավելի խորը գնանք, էլ ավելի հեռուն փորձենք գնալ, եւ այստեղ սկսում ենք զբաղվել մեր հոգևոր առողջությամբ, հոգու առողջությամբ։ Հոգևոր պրակտիկաներ սկսում են գալ ձեր կյանք, եւ դուք մտնում եք այդ հրաշալի աշխարհը, ստանում եք ձեր բոլոր հարցերի պատասխանները ու զարգանում եք։ Երբ ես ասում եմ բոլոր հարցերի պատասխանները, ես նկատի ունեմ տվյալ պահին ձեր մեջ առաջացող հարցի պատասխանը։ Եվ հետո կյանքը ինքը անսպառ է, և հետո տեզերքը ինքը անսպառ է, անվերջ է։ Այդ պատճառով մեր հոգու զարգացումը և մեր բացահայտումները կրկին անսպառ են։ Եթե դուք կարդաք այս երկագնդի վրայի բոլոր գրականությունները, ապա էլի ինչ-որ բան պակաս է լինելու, դա ձեր հոգևոր զարգացումն է, դա ինտելեկտից այն կողմ է, դա մեր սովորական հիշողությունից, մեր գիտակցությունից այն կողմ է, դա էլ ավելի բարձր գիտակցություն է, դա գերգիտակից վիճակն է, որին պետք է բոլոր կենթանի հոգիները հասնեն, ամեն մեկը իր հերթին, իր ժամանակին, իր ձևով, իր պրակտիկայով, մեկը կընտրի գիտական կողմը, մեկը կընտրի միստիկան, մյուսը կընտրի էզոտերիկան, էներգետիկան եւ այսպես շարունակ։ Այնպես որ ճանապարհը միայն յոգայի մեջ չի, յոգան ընտրել եմ ես, բայց բացի յոգան ես նաեւ զբաղվում եմ այլ ուրիշ տեխնիկաներով, հոգեվոր պրակտիկաներով, օրինակ ռեյկին, օրինակ արոմոթերապիան, այս պահին սովորում եմ նաեւ արոմոթերապիայի դասընթացներ եմ անցնում, տեզերական այլ էներգիաների հետ կարելի աշխատել, միստիկ որոշակի պրակտիկաներով կարելի զբաղվել, ինչի համար, առողջ լինելու համար, ուղղակի կյանքը, բնությունը եւ տեզերքը բացահայտելու համար, եւ այդ բացահայտումները դուք ամենաառաջինը պետք է կատարեք ձեր մեջ, որովհետեւ դուք նույնպես տեզերք եք։ Եվ այսօրվա թեման մենք փորձենք 1-2 բառով անդրադառնալ կրկին մեր առողջությանը։ Տիբետական բժշկությունը ընդհանրապես արևելյան գիտելիքները եւ բժշկությունը մեզ սովորեցնում է, որ գոյություն ունի հիվանդության 2 տեսակ։ Հիվանդություններ, որոնք առաջանում են տաքացման միջոցով, այսինքն մեր համակարգը չափից դուրս տաք է, եւ հիվանդությունները, որոնք առաջանում են սառեցման հետևանքով, մեր մարմինը եւ մեր համակարգը չափից դուրս սառն է։ Այս երկու դեպքում էլ մարդու համակարգում խնդիրներ կառաջանան եւ հիվանդություն կառաջանա։ Եվ ինչ է պետք? Պետք է կարգավորել այս շեմը, բերել բալանսավորել ջերմաստիճանը։ Ջերմաստիճանը բալանսավորելու համար հստակ տեխնիկաներ գոյություն ունեն յոգայում, սնդակարգում, էզոտերիկ տարբեր պրակտիկաներում։ Օրինակ, սնդակարգեր կան, սնդի ձևեր կան, որոնք սառեցնում են մեր համակարգը, իրենք լուսնային էներգիան ունեն, եւ սնդակարգեր կան, որոնք տաքացնում են մեր օրգանիզմը, դրանք կլինեն մրգեր, դրանք կլինեն բանջարեղեններ, հիմնականում բանջարեղենները համարվում են լուսնային, մրգերը
արևային, բայց սա պարտադիր չի, որ այս սահմաններում մնա, այսինքն մրգեր կան, իրենք կարող են սառեցնել եւ բանջարեղեններ կան, իրենք կարող են տաքացնել։ Հստակ ցանկ գոյություն ունի եւ այն մարդկանց մոտ, ում ջերմաստիճանը բարձր, իրենք պետք է մի փոքր ցածրացնեն, իսկ ում մոտ որ ցածր, պետք է մի փոքր բարձրացնել։ Ինչպես հասկանալ, որ ձեր մարմինը կամ ձեր համակարգը տաքացած է, թե սառել է, եւ ըստ դրա կատարել համապատասխան փոփոխությունները։ Հասկանալու տարբեր եղանակներ կան, ես ձեզ այսօր կսովորեցնեմ ամենապարզ եղանակը։ Դա երբ որ դուք բռնում եք ձեր դաստակից առնատար անոթը եւ մեկ մատով ուղակի բռնելուց հետո մեկ րոպե ժամանակա միջոցում 60 վայրկյանի մեջ փորձում եք հասկանալ, քանի զարկ տեղի ունեցավ։ Նորմալ զարկերի քանակը 60-ից 65-ը պետք է լինի։ Երբ որ դուք առավոտյան արթնացել եք, բռնում եք դաստակը, 60-ից 65 զարկ, եթե սրանից ավել է, ապա ձեր համակարգը հիպերակտիվ է եւ այն տաքացած է։ Եթե 60-ից ցածր է, ապա ձեր համակարգը չափից դուրս ծառել է եւ կրկին խաթարումներ կան։ Եթե սառը վիճակում է գտնվում մարմինը, կրկնում եմ, օգտագործեք տաք սննդատեսակներ, տաքացնող մրգեր եւ բանջարեղեններ։ Եթե տաք է, հակառակը, օգտագործեք սառացնող մրգերը եւ բանջարեղենները։ Գոյություն ունեն նաեւ բացառություններ, բայց ընդհանուր առմամբ սա ամենապարզ եղանակն է միջին վիճակագրականով հասկանալու՝ դուք ունեք առողջական խնդիր, թե չունեք։ Այսօրվա համար այսքանը։ Ցանկանում եմ, որ մեր հայրենակիցները միշտ լինեն առողջ, եւ ցանկանում եմ, որ մեր հայրենակիցները հասկանան, որ միայն զարգացումը կարող է փոխել մեր վաղվա կյանքը, եւ զարգանալու համար պետք չի թողնել վաղվան, այլ հենց այս պահից, հենց այս րոպեից պետք է կատարել համապատասխան գործողությունները, եւ դուք կստանաք համապատասխան արդյունք։ Լավ լինենք, երջանիկ լինենք եւ առողջ լինենք։ Նամաստե։